Իրական կյանքում միայն իրական պատմություններ, յուրաքանչյուր աշխատանքային օր 20:30 հուսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության TV Talk Show-ն ATV-ի եթերում։ Բարի երեկո։ Փորձառու հրաշակագործ Վարդի Տեր Մուրադյանի համար ճակատագրական դարձավ թերթում իր էլեկտրական հարիճը վաճառելու մասին հայտարարությունը, որով փորձառու հրաշակագործն ընդունվեց աշխատանքի։ Վարձատրվելու փոխարեն Վարդի Տերը վարձատրում էր. Մեքենան արագ դուր պետք է տանեմ սարքեմ, մտածելով ես իրան լավություն եմ անում, ինքը դերատեղ ինչ որ լաբանա ուզում է։ Ինչ է կատարվում Վարդի Տերի շուրջը, ով է 15 օր փակի տակ պահել ու աշխատացրել նրան։ Ինչ որ եղել էր մեկի տանը, որ օգնել է նրան գործը, լավությունը բատությունով է փոխանցվել։ Ու պատճառով է նա իրեն անբախտ համարում։ Ինչ ճակատագիր ունեցավ նրա ԳԱԶ-24 մակնիշի ավտոմեքենան։ Ամեն ինչը, բոլորը քնդացած, ոչինչ չկա մեջ։ Եվ օգտագործած, վերևը հարվածած, այս վիճակով բերել հետատվել։ Եվ վերջապես, ով է այս պատմության որսն ու որսորդը, անբախտ շնորհալին, բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Տաղանդավորի ու անհավանականի ճիշտ մեջտեղում կանգնած մեր այսօրվա գլխավոր հերոսուհին պատրաստ է պատմելու իր անբախտ, բայց շնորհալի կյանքի մասին։ Դիմավորում ենք Վարդի Տեր Մուրադյանին։ Ես նման բան չեմ տեսել, սա մեր լոգոտիպով թխված ձեր ձեռքի աշխատանքը ենթադրում եմ, հա? Ներիմ։ Կիսաբաց լուսամուտ, դե եթե հոգնակիով չորոշեցիք, ամենայն դեպս լուսամուտներ, ճիշտ տարբերակներ, շնորհակալ եմ, եթե թույլ տաք այս գեղեցկությունը մեր լույսերի տակ չխամրի, ես հանեմ տաղավարիցա, խնդրեմ վերցրեք։ Բարի երեկո տիկին Վարդի Տեր, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար եւ եթե կարելի է սկսենք պատմությունը թերևս սկզբից, պատմությունը էլեկտրական հարիչից սկսեց, երբ դուք որոշեցիք այն վաճառել։ Նախ ինչի որոշեցիք։ Ընտանիքում հիվանդություն պատահեց, շատ ինձ համար հուզիչ էր, աչքիս չգալով, ինձ անդրաժեշտ եւ շատ պիտանի գործիքը հանեցի վաճառքի։ Ինթերթում մի անգամ հայտարարություն եմ տվել եւ հանդիպել Վարդան Մարտիրոսյանին, որը ամեն շաբաթ պարտադիր Գինթերթում հրուշակագործի պահանջարկ էր ներկայացնում եւ ինքը օրից մի օր զանգով ինձ հետ ծանոթանալով եկավ մեր տուն, ներկայացավ որպես Մերսեդես Վարդան, և այդ օրվանից բավականին ժամանակ նա սկսեց գալ, որ խնդրեց իր հետ աշխատելու։ Մենք ամեն ինչ ճիշտ ենք հասկանում, Մերսեդես Վարդանը ուներ հրուշակի արտադրամաս, որտեղ դա հրավիրում էր աշխատելու։ Այո։ Աշխատանքը ընդունեցիք որպես։ Ես չէի ընդունում, որտեղ ես կենտրոնում բավականին պահանջարկ կար այդ աշխատանքի, ինձ պետք էր հասնել Նուբարաշեն։ Բայց իրա կնոջ ընտանիքի խնդրանքով ես համաձայնվեցի ժամանակավոր, ոչ հիմնական։ Գոնե վճարը, որը ձեզ խոստացված էր, գայթակղի չէր թվում, թե դա եւս այդքան ուշադրություն չգրավեց։ Ինքը նշում էր բարձր աշխատավարձ, հրուշակագործի բարձր աշխատավարձը բավականին արժեք ունի, կրակի դեմ, անժամ, առավոտվա վաղ ժամանակից մինչև ուշ երեկոյան, նույնիսկ գիշերները պատվերի դեպքում, բայց եկավ մի պահ, նա արդեն ախորժակը բացվել էր երկար ժամ պահելու համար, երեկոյան կողմը փակում էր դարբասները, անհետ անում, երբ մենք դուրս էինք գալի, որ տուն վերադառնայինք, կինը մեզ հաղորդում էր, որ դարբասները փակ են, բալանին ինձ մոտ չի։ Այսինքն դուք ապրում էի, նրանք ավարտան ենք ապրում էին նույն տարածքում, թե կինն էլ է ձեր հետ աշխատում։ Նույն բնակարանում էր։ Ահա։ Տանակից։ Վերջապես համբերությանս վերջը հասա, բայց արդեն երբ այդ օրը ես կտրականապես մտածեցի, որ ինչ ճանապարհով լինի, ես պետքա դուրս գամ,
Բացեցին դարպասները, ես դուրս եկա, ձյունոտ օր էր, դեկտեմբերի սկիզբը, նոյեմբերի վերջերը, և աստանով կահասնելով տեսա կինը զանգելա Վարդանին, և Վարդանը այնտեղ կանգնածա. Ես նստեցի տրանսպորտ և տուն վերադարձա, բայց վերադարձա արդեն ամբողջ թաղամասը խառնված իրար, բարեկամները, բոլորը զանգում են. Առավոտյան իմացա, որ բավականին իրարանցում ա եղել, ստուգել են մորգերը, ստուգել են ամեն հավանական տեղ և ի վերջո միլիցիայի թույլտվությամբ կրանով բարձրացել են բնակարան պատուհանից, որ կարող ա սպանված լինի, և ամբողջ տերիտորիայում իրարանցում, որ 15 օր չկամ։ Այ դրա մասն էր խոսքը, 15 օր Վարդանը ձեզ փակի տակ է պահել, որովհետև կար պատվեր, թե որևէ այլ պատճառ էր, և ի վերջո 15 օր դուք չեք քնել, հաց կերել եք, ջուր խմել եք, բնական կարիքները հոգացել եք, ինչ պայմաններում, և ի վերջո չեմ հասկանում, ոնց կարող է 15 օր գործատուն աշխատողին փակի տակ պահել։ Եղել է այդպես, չեմ ստում, կա իրա բացատրություններում, ճիշտ է, պատճառաբանված, որ իբր ես իմ ցանկությամբ եմ մնացել, բայց դա այդպես չի եղել, իրականում նրան աշխատանքներ հետաքրքրում, և ուներ շատ խորամանկ պահեր, դա ստեղծելու համար։ Իկին Վարդիթեր, լավ, այդ 15 օրերից առաջին մի քանի օրն եմ ուզում հասկանամ, շփումը կար Վարդանի հետ, թե ընդհանրապես չէիք շփվում, կոնտակտ չկար ոչ կնոջ, ոչ Վարդանի հետ։ Կար, հա, բա մի օր մնացիք հասկանալ, լավ, երկրորդ օրը մնացիք այնտեղ, հա, ասում եմ, երրորդ, չորրորդ օր այդ մարդուն հարց չեք տալիս, այ Վարդան, այ Մերսեդես, այ չգիտեմ 06, այս ինչ օրն ես ինձ գցում։ Ասում էինք, ծիծաղում էր, անպատասխան անցնում, հետո վերածում անեկդոտի, ինչ-որ մի բան, օրը վերջանում էր նորից նույն պատմությունը, բայց ես գիտեի, որ դրա վերջը պետք է լինի, այդպես չի մնալու, համբերությամբ ուղղակի մտածեցի, անախորժ վիճակ չստեղծեմ, հանգիստ հեռանալ։ Չեք փորձել փախնել։ Փախնել այդ օրն եմ որոշել, երբ որոշեցի, որ անպայման ես պետք է դուրս գամ, կինը չէր բացում, թե բալանիները չկա, բայց երբ տեսան իմ վտրական պահը, իրանք կինը բացեց, և հեռախոսով հայտնեց ամուսնում, որ դուրս եկավ։ Դիկին Վարդիթեր, որքան ժամանակ դուք որպես այդպիսին աշխատեցիք Վարդանի մոտ։ Երկու ամսից ավելին։ Վճարումները չկային, փոխարենը դուք էիք վարձատրում, սա ինչ պատմություն։ Նա այնպիսի բաներ էր ստեղծում, չնայած դա իմ ժամանակով չէր ստեղծված, նա արդեն խորացված էր այդպիսի բաների մեջ, մեքենաներ էր բերում, մասերը հանում, տերերը չէին կարողանում վարել, բերում, հետ էին գցում իրա վրա, ինքը տանում էր վաճառում։ Երբ ես այդ բոլորը արդեն գիտեի, արդեն իմ ես էլ էի նույն կարգավիճակում։ Նույնք էր վարվեց ձեր 24 տասը։ Այո, օրերից մի օր շատ պատահական ինքը ասում էր, ես մեքենան, ես պատասխանում էի, որ իմ մեքենան շատ նորմալ է, ինձ հերիքում է, ես մեքենակ շողջ եմ, կարիքից ելնելով եմ դա ծնողիս, ընտանիքի անդամների համար պահում, ինձ շատ գեղեցիկ պետքը չի։ Նա պատճառաբանեց, որ գազ կդնեմ, սվարկայի տեղեր կանեմ, նայի ես մեքենան ինչպես եմ սվարկա արել, ջուր անգամ չի կաթապորից։ Այդպես մի օր է պատահական եկա, որ հենց հիմա պետք է տարվի, մտածելու պահ չէր տալի, տղային էր բերել հետ, որ քշի, ես թույլ չտվեցի, որտեղ արգելակները հատուկ սարքած էր, որ հեռու պահվեր վթարներից, ես ինքս եմ հասցրել իրա դուռը, այնուհետև սպասել, որ կվերանորոգի, գազ կդնի, բոլերը սվարկականի, դա չեղավ։ Նա սկսեց
թխվածքը դրա մեջ պահել, երբ հարկայիններ երևում, երբ պահելու բաներ էր ունենում կամ բաժանելու, նույն վիճակում կանգնած էր ընդեղ դատապաշտպան Ռշտունի Սահակյանի մեքենան, կանաչ Մերսեդես։ Վերջը, ինքը դա ցուցադրում էր, որ մարդիկ հավատան իրան, որ ինքը մեքենա սարքող է, Դավեյան են, տեսեք ինչ մարդիկ են ինձ մեքենա բերում, հանձնում։ Եվ բավականին դա երկար տևեց, երկու տարուց ավել, ինչքան գնացի չէր տալի, կտրեմ սարքեմ հացի մեքենա, ձևափոխ եմ ես անեմ, չէի համաձայնվում, հետ ուզելը չէր տալի, վերջը Երևանում միլիցիայի միջամտությամբ մի կերպ մեքենան բերեց։ Արդյոք միայն Վարդիտերն էր Մերսեդես Վարդանի ճորտը, եթե կարելի այդպես ասել։ Ովքեր էին թաքնված այդ չորս պատերի ներսում, ովքեր էին բանում, իսկ Վարդանն էլ վայելում էր անհոգ կյանքը։ Փոքրիկ դադարից հետո մենք շարունակում ենք նոր բացահայտումները։ Դուք դիտում եք Կիսաբաց լուսամուտները։ Հարյուրավոր մարդկային ճակատագրեր, տասնյակ օդում կախված հարցեր, որոնք երկար ժամանակ փնտրում էին լուսման տարբերակները, այս ամենն արդեն անցյալում է։ Կիսաբաց լուսամուտներ, հայկական հեռուստատեսության թիվ 1 թոք շոու։ Մենք հրավիրում ենք բոլորին մասնակցել նկարահանումներին ու դառնալ ծրագրի գլխավոր հերոսը։ Ցանկացած հարց ունի պատասխան, մենք կօգնենք ձեզ գտնել համապատասխանություններ։ Դուք մենակ չեք։ 093 կամ 096 49 33 17 Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք, դուք դիտում եք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն, Կիսաբաց լուսամուտները ATV-ի եթերում։ Ամբողջ շնորհալին, շարունակում ենք բացահայտումները։ Փորձառու հրաշակագործ Վարդիտեր Մուրադյանի համար ճակատագրական դարձավ թերթում իր էլեկտրական հարիճը վաճառելու մասին հայտարարությունը, որով փորձառու հրաշակագործն ընդունվեց աշխատանքի։ Վարձատրվելու փոխարեն Վարդիտերը վարձատրում էր։ Մեքենան արագ դուր պետք է տանեմ սարքեմ, մտածելով ես իրան լավություն եմ անում, ինքը դերատեղ ինչ որ լաբանա ուզում է։ Տարա մեքենան։ Ինչ է կատարվում Վարդիտերի շուրջը։ Ով է 15 օր փակի տակ պահել ու աշխատացրել նրան։ Ինչ որ եղել էր մեկի տանը, որ օգնել է նրան գործը, լավությունը բատիչունով է փոխանցել։ Ու պատճառով է նա իրեն անբախտ համարում։ Ինչ ճակատագիր ունեցավ նրա ԳԱԶ-24 մակնիշի ավտոմեքենան։ Ամեն ինչը, բոլորը քնդացած, ոչինչ չկա մեջ։ Եվ օգտագործած, վերևը հարվածած, այս վիճակով բերել հետատվել։ Եվ վերջապես, ով է այս պատմության որսն ու որսորդը, անբախտ շնորհալին, բոլոր մանրամասները Կիսաբաց լուսամուտներից ներս։ Տիկին Վարդիտերն այսօր այստեղ մենակ չէ, մարդիկ, ովքեր տեսել են, որ իրականում 15 օր նա տանը չի եղել, պատրաստ են դրա մասին բարձրաձայնելու, դիմավորում են Քրիստնե Բարսեղյանին։ Երկու Քրիստիան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, եւ այսպես դուք էլ այն ականատեսներից եք, ով համոզվել է, որ 15 օր Տիկին Վարդիտերը տանը չի եղել, եւ այն ողջ գործընթացն ու խառնաշփոթը, ինչի մասին պատմում էր տուն գալով Տիկին Վարդիտերը, դուք ոչ միայն տեսել եք, այլ նաեւ մասնակից եք եղել։ Մասնակից ենք եղել, այո։ Ահա, խնդրեմ, հիշենք այդ 15 օրերը։ Այդ չարաբասիկ օրերին մենք աշխատում ենք շենքի հարևանությամբ, հենց ամչապես շենքի ներքևում գտնվող օֆիսային տարածքում։ Բնականաբար Տիկին Վարդիտերի անցուդարձին հանդիպում էինք, զրուցում էինք, եւ դա մի օր չէր, ամեն օր օրվա մեջ մի քանի անգամ տարիներ շարունակ։ Երկար ժամանակ Տիկին Վարդիտերը բացակայեց ու մեզ համար դա բնականաբար անհանգստություն էր։ Հետո իրեն բարեկամուհիները, բարեկամները սկսեցին անընդհատ, որպես իրեն անցուդարձին լավ հետևող ու քաջատեղակ մարդկանց հարց ու փորձ անել, թե առավոտից հանդիպել ենք, տեսել ենք, ուր է գնացել, միգուցե մեզ տեղակ է պահել իր բացակայության մասին, գնալու մասին։ Ուտեց մոտ երկու շաբաթ,
Մենք իհարկե չենք ֆիքսել առաջի անհանգստության պահից օրվանից չենք ֆիքսել օրը, բայց մոտ երկու շաբաթ չտեսանք։ Մտածեցինք, որ երևի հարևանուհու կամ բարեկամուհու տուն գյուղա գնացել, ինչ որ մեկի տանն է մնում։ Հետո օրերից մի օր քրոջ տղան, Տիկին Վարդերի քրոջ տղան, միլիցիայի ուղեկցությամբ եկան եւ բարձացան կրանով, ինչպես պատմեց քիչ առաջ Տիկին Վարդերը։ Պատուհանը բացեցին, ստիպած արդեն քայլի դիմեցին, մտածելով, որ միգուցե վատառող չա եղել, դե միայնակ ապրում։ Որ հարկում եք Տիկին Վարդերի երկրորդ։ Մտածեցին, որ երևի վատառող չա եղել, վատը զգացել ընկելա կամ ինչ որ սպանության ինչ որ դեպք ա եղել, որովհետեւ պարբերաբար մի քանի անգամ իր տունը մտել են, թալանել են, սպառնացել են անգամ։ Հետո շատ ժամանակ անց մեզ համար անհայտ պատճառներով էլի չգիտենք մեքենան, որ մեր աչքի առաջ է միշտապես եղել, մենք հետաքրվել ենք, որ այդ կապույտ մեքենան ինչի՞ չի վաճառում ի վերջո, չէ՞ որ տարիքն արդեն մի քիչ հարիչ չի այդ մեքենան վարելու համար, ինքը ամենօրյա իր նպատակների համար այդ մեքենան չի շահագործում, հիմնական մասը կանգնած էր։ Բավական երկար ժամանակ մեքենան բացակ գայեց, բնականաբար հարց առաջացավ, թե ուր է մեքենան։ Սկզբում ասեց, որ տվել է վերանորոգման, ինքն էլ էր ինչ-որ չափ ուրախ, որ իրեն օգնության ձեռք են մեկնել եւ երկաթե նժույգը իրականում շատ լավ է սլանալու սրանից հետո։ Տիկին Վարդիթեր, քանի տարվա վարորդական ստաժ ունեք? 57 թվականից։ 20-25 տարի մոտավորապես արդեն, հա։ Դուք ասում են, որ հատուկ առիթների դեպքում եք միայն նժույգին հանում մանտալու կամ… Այո, որտեղ ես կարիքից դրթված եի վարում, ոչ թե մեծ ընտանիք էր և անդրաժեշտ էր, մայրը սեռու էր ապրում, իրան հասնելու համար տանել բերելու, հիվանդ կար տանը ծանր, վերջը։ Լավ, բացակայեց նաև, ինչպես ասում են հարևաններն, այսինքն այդ նույն թաղամասում, որտեղ դուք բնակվում եք, աշխատող մարդիկ, որոնց հետ դուք շփում ունեք, հա, իդեմս Քրիստինեի, բացակայեց նաև մեքենան, թե ինչ տեսակ էր մեքենայի տեղափոխումը նույն… Մեքենան նորից եղել է իրանց աչքի տեմ բավականին գեղեցիկ վիճակում։ Լավ, ինչպես էր, որ ոստիկանությունը կարողացավ միայն մեքենան Վարդանից ետխել։ Այդպես չի եղել, եղել է ինքը, ես մտածում եմ ինքը սարկած կբերի մեքենան։ Եվ կինը զանգեց, որ արի մեքենան տար, պատրաստա։ Ես երբ պատրաստվում էի գնալու մեքենան վերցնելու… Դա ի դեպ քանի օր հետո էր տանելուց, ինչքան ժամանակ էր անցել։ Երկու տարի կես։ Երկու տարի կես տեղը տեղին սարկում էր Վարդանը մեքենան։ Հա։ Եվ երկու տարի կես, երբ մի կերպ միլիցիայի միջամտությամբ, որոնց շնորհակալ եմ, մեքենան զանգեցին, որ եկեք տարեք, արդեն թաղային այնտեղ անհանգստություններ պատճառել, վերջը պատրաստվում էի գնալ բերելու, չանցած 15-20 րոպե մեքենան կանգնեց դռանը, և հայտնվեց Վարդանը բալանիները վերցրու, ասի սարկածա, ասեց, դե փող էր պետք, որ սարկեի, ասի դեռ էլի էր պետք, բահա, փող էր պետք, ու այդպես չեր լինի։ Ու ինչքան էր մինչև դա ձեզանից ուզել, գումար որքան էր ուզել Վարդանը մեքենան։ Ինք ինձանից այդպես չի ուզել, եկել ա ուզել, որ շտապ պետք ա Պողոսյանը սպասումը տանեմ, հարկերը մուծեմ, $150 մեկ, 40,000 մեկ ա ուզել, միքսերը, այդքան աշխատանքը ոչինչ չարժեր, ինքը նորից փող էր ուզում, և մեքենան լրիվ փոխած, անգամ անվադողերը, մեջ ոչ մի բան չի թողել, երեք բավականին ծավալուն արկղերով ես մասեր եմ նոր հանձնել իրան վերանորոգելու, փոխելու, որ ասեց դզել փչելու համար ռեզինային մասը, ինչ-որ փչանում է։ Դրանք էլ հետը ամբողջ մեքենայի միջի անգամ իր հետ ստեղծված ռեզինները պոկել հանել է, այդպես բերել հանձնել։ Այսինքն մի հատ թիթեղի կույտ էր կապում գույնի ձեզ բերել, ինչը մենք տեսանք էկրանին, հիմա էլ տեսնում ենք։ Անվադող էր կա, վերևը վնասված,
Երբ հարցը տվի, իսկ վերևը ինչու է վնասված, ինքը այլևս չպատասխանեց, դուրը բացեց, դուրս եկավ։ Ես ներկայացա միլիցիայի վարչություն, շատ վիրավորված, երբ տեսա նույնիսկ անգամ մի հատ ատվյորկա չի թողել մեջը, երբ մեքենան լիքն է եղել։ Դե 2.5 տարի մի բան ինչը աչք է ծակում, բնականաբար, փոքրիկ-փոքրիկ վերցնելով, ի վերջո կդառնա այն վիճակը, ինչ հիմա ենք տեսնում։ Մի երկու անգամ է եկա, որ չես նվիրում վաճառի։ Հա, դեռ նվիրել էր ուզում։ Հա, նվեր, ինքը ուզում էր նվեր։ Վաճառի, ես գին ասեցի, 2.5 այդ պահի դրությամբ այդ մեքենաները բավականին այդ գնի էին, ես այդքան չեմ խորացել, որտև իմը թարմ էր և չքշված, բայց մասսայական այդ գնի էին, ինքը հրաժարվեց, թե չլսելու տվեց, վերջը ուզում էր կտրեր աներ թխվածքի և հաց բաժանելու մեքենա։ Իրան դա էր պետք։ Դեկին Վարդիթեր, մինչ օրս այդ արտադրամասը գործում է։ Ինձանից հետո գործել է, մինչ օրս ես իրանց հետ ոչ մի կապ չունեմ, երբևից ինքը չմոտեցավ ինձ, ասեր, եթե անհիմը բաներ ես ասում, դա չի եղ է, ինչու ես ասում, բոլորը հիմք ունեն, բոլորը ապացուցված բաներ են, ինքը չի ժխտել, իր ցուցմունքներում գրված են, ճիշտ է, ի օգուտ իրան, բայց նշված են։ Կասեք ինձ, վերջին շփումը ձեր Վարդանի հետ ինչ տեսակ է եղել և երբ։ Գուցե հեռախոսով եք շփվել, գուցե հանդիպել եք, երբ է եղել դա։ Չեմ կարող ասել, նա միշտ իր առանձնանելուց հետո խուսափում է մարդկանց, ուղղակի մի անգամ տեսա վեր ժպտալով, որ տես գլխիդ ինչ։ Ահա, այդպես, այդ ժպիտը այդ էր։ Դե այսօր կիսաբաց լուսամուտները ձեզ համար պաստոյն բացառիկ հանդիպում ունի, ցավոք ես պիտի ասեմ, որ միայն հեռախոսազրույցի տեսքով, Վարդանն այս պահին Ռուսաստանի Դաշնությունում է, երբ տեսագրվում է եթերը և այնտեղ կնոջ առողջական խնդիրները լուծելու համար է։ Եվ այսպես կիսաբաց լուսամուտների զանգը Վարդանին, տեսնենք ինչ բացատրություններ է նա տալիս, բոլորս նայում ենք էկրանին։ Սա նրա պաշտոնական պատասխաններ ձեզ, 10 դատարան եք դիմել, որև է բան չեք կարող ապացուցել և նա շատ խառն է ձեզ վրա ժամանակ ծախսելու չունի։ Այսօր դուք կիսաբաց լուսամուտներ եկել եք ինչ նպատակով տիկին Վարդիթեր, այս ամենը եղել է բավականի երկար ժամանակ առաջ և ինչու եք որոշել անցյալն այնու ամենայնիվ հիշել։ Ինչ շատ բրդովացրեց, երբ սոցապնախարարը ինչ-որ թերթիկով մտավազգային ժողով և պահանջեց բարձրացնել դատավորների աշխատավարձը, այդ որ դատավորների, որոնք հայերի կեսին ուղարկել են արտասահման տարբեր լագերներում ապրող, մյուս կեսին էլ բոմժ են սարքել Երևանում, որ դատավորների, դատավարություն ա գնացել, դուք ես 60 տարվա մեջ այդպիսի դատավարություն ոչ թե չեմ տեսել, չեմ եղել նման տեղերում, բայց օրենքով էլ նման բանը ծիծաղելի դատ կհամարվեր։ Երբ մարդին միայն կանչում են դատարան, այն էլ հայցվորին, միայն գումար մուծելու համար։ Նրանից հետո ես որ ծանոցագիր եմ ստացել, ոչ հեռախոսազանգ, ինձանից անկախ դատա, առանց ինձ դատա արվել, որտեղից հետաքննության ոչ մի բացատրություն չի պահանջվել։ Հայցը դատարան դուք էիք ներկայացել։ Այո։ Առայն, որ ինչ։ Առայն, որ ինձ հետ էսպես եմ բարվել, որտև
քննիչ ինձ ասես դու քնի Արային որ մեքենան են վերցրել թե արային որ ձեզ փակի տակ են 15 օր պահել բոլորը միասին քննություններ գնացել հետաքննություն քննիչը ասաց որ սա քաղաքացիական հայցա ճիշտ է կա մեջ է գետեր բայց դուք պետք է մտնեք դատարան եւ լիարժեք դուք կշահեք որտեւ բացատրությունները ձեր անկեղծ են ճիշտ են դուք շահեք իսկ դատարան ինձ մնա կանչել են գումար մուծելու արագացված դատա կատարվե չգիտեմ ում պահանջով դատի պրոցեսներում վարդանանորի չի ներկայացել այնտեղ շտամբով հայաստանի գերբով գրություններ ուղարկել որ ճիշտ եմ բարվե ինքը դատարանին գրություն եւ ինձ ուղարկում էր կան որ ճիշտ եմ բարվե դատարանը իզուր ինչու եք վերջը անգամ ինձ դատական որոշում չեն ուղարկել ես դա հետագայում 5-6 ամիս հետո երբ ներկայացել եմ դատարան հարցրել եմ ինչ եղավ իմ հայցը իրանք պատասխանել են որ շուտ է եղել դա վերջացել է ինչի մասին եք խոսում ուր էիք այսքան ժամանակի վերջո հա իսկ ես սպասել եմ կանչ բայց ձեր փաստաբանն ուր էր ձեր փաստաբանը միայն զբաղվում եկավ ասաց որ հետ վերցրու դիմումը քեզ կվնասի ես պատասխանեցի որ այսպես ապրել չեմ ուզում թող մնաս ու երբ ես սպասում էի դատին պարզվեց որ փաստաբանը ինձանից անկախ թաքուն գնումա դատին ներկայալինում դատը վերջանում է, որոշում են կայացնում, որոշում ես ոչինչի տեղյակ չեմ, նույնիսկ փոստով չի ուղարկվում։ Որ Ատյանի դատա անում է այս ամենը։ Արաջի, Երևանու Արաջի Ատյանի։ Ես դիմում եմ փաստաբաների միություն, պատժում են նրան նորից ինձ որոշումը ստանալու իրավունք են տալի, վերցնում եմ մերժման որոշումը։ Քնիչը ապշեց, որ ոնց մերժել, նույնիսկ ինձանից հետաքննությունը չեմ պահանջել։ Ինչպես կարող էին այս գործը մերժել։ Եվ ես միայն իրավունք ունեի բավականին ուշացումով, դատարանի նախագահին դիմելով, թույլտվություն ստանալով դիմել վերաքննիչ։ Նույնը կատարվեց վերաքննիչում։ Ոչ մի բառ, ոչ մի հարց պատասխան։ Նորից դատապաշտպանը խուսափեց վերաքննիչ մտնելուց խնդրեցի դատա մի շաբաթ հետաձգեն դատապաշտպանը կարողանա մտնել նորից երկրորդ անգամ է չմտավ ես հասկացա քանի որ Վարդանը ինձ ասեց մորաքույրս դատավորա ռշտունին իմ մոտիկնա նայի մեքենան ինձ հանձնված ռշտունու աղջիկը կենտրոնի քաղմասում ռշտունու փեսան վարչությունում դու ինձ ոչինչ անել չես Իքին վարդի դեր բայց դուք հասկանում եք որ հիմա շատ բարձր հայտարարություններ է կանում դրանք ապացուցել է պետք հնարավոր չէ մարդկանց վրա ցեղ շպրտել այսինքն անուններ բարձրաձայնել եթերում եւ ուղղակիորեն այդպես մնալ Նա նույն ձևի, Վարդանը նույն ձևի, նույն կազմով Զեյթունում իր ընկերուհու Սուսաննայի, որը ինձ հետ միասին էր աշխատում այնտեղ, նստացրեցին նրա ամուսնուն, որը եղել է իմ աչքի դեմ, եթե ես անպագորգոր բաներ եմ ասում, գուցե դատը, դատարանները հաստատ են այդպիսի դատերը, որ այո, դա այդպես եղել է։ Քանի գնում խոճուճը դառնում այս պատմությունը, ինչ լույս է երևում այս թունելի վերջում։ Մենք իմանանք ընդամենը րոպեներ անց, գովազդից հետո վերադառնում ենք դուք հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ի հեռուստադիտողն եք։ Շնորհակալություն ուշադրության համար։
ունեմ անհավանական պատմություններ։ Կիսաբաց լուսամուտները պատրաստում են նոր թեմա։ Եթե ունեք հետաքրքիր պատմություն, մենք սպասում ենք ձեր զանգերին 093 կամ 096 49 33 17։ Հետևեք Կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն Կիսաբաց լուսամուտները շարունակում է իր ընթացքը ATV-ի եթերում, ամբարձ շնորհալին, շարունակում ենք բացահայտումները։ Փորձառու հրաշակագործ Վարդիթեր Մուրադյանի համար ճակատագրական դարձավ թերթում իր էլեկտրական հարիճը վաճառելու մասին հայտարարությունը, որով փորձառու հրաշակագործն ընդունվեց աշխատանքի։ Վարձատրվելու փոխարեն Վարդիթերը վարձատրում էր. Մեքենան արագ դուր պետքա տանեմ սարքեմ, մտածելով ես իրան լավություն եմ անում, ինքը դերատեղ ինչ որ լաբանա ուզում է տարամ մեքենան։ Ինչ է կատարվում Վարդիթերի շուրջը, ով է 15 օր փակի տակ պահել ու աշխատացրել նրան։ Ինչ որ եղել էր մեկի տանը, որ օգնել է նրան գործը, լավությունը բատությունով է փոխանցել, ու պատճառով է նա իրեն անբախտ համարում։ Ինչ ճակատագիր ունեցավ նրա ԳԱԶ-24 մակնիշի ավտոմեքենան։ Ամեն ինչը բոլորը քնդացած, ոչինչ կա մեջ, եւ օգտագործած, վերևը հարվածած, այս վիճակով վերել հետատվել։ Եվ վերջապես, ով է այս պատմության որսն ու որսորդը, անբախտ շնորհալին, բոլոր մանրամասները Կիսաբաց լուսամուտներից ներս։ Տիկին Վարդիթեր, դուք ասում եք, որ ձեզ հետ բացի այդ նույն արտադրամասում էլի աշխատողներ են եղել։ Այո, Սուսանա անունով։ Այդ 15 օրերը մենակ եք եղել փակված։ Ովքեր են եղել։ Սուսանայի հետ ենք եղել, որը տուն չէր գնում, մայրը իր 2-3 տարեկան երեխային բերում էր արտադրամաս, երբ երեխան լացում էր, մորներ ուզում, բերում էր Վարդանի տանը, տեսնում էր, գնում, բայց նրանց ինչի՞ չէ, կոնտակտը ինչ էր այդպես։ Նրանց հարցը ուրիշ էր, նրանք ուրիշ կապեր ունեին, իմը սապսեմ ուրիշ էր, ես մնալ չէի ուզում։ Իսկ նա ուզում էր։ Չէր ուզում, ինքն էլ ինձ մոտ ինչ որ տրտնջում էր բողոքում Վարդանից, բայց իրականում նրանք դե ու հարաբերությունները ուրիշ են եղել։ Ինչ տեսակ հարաբերություններ էր այսինքն։ Անձնական, ես դա չեմ կարող ասել։ Անձնական նկատի ունեք, սիրեկաններ են եղել։ Այո, Սուսանան ինքն է ինձ պատմել, խորհուրդ հարցրել, ես իրան ասել եմ, ես կնոջ ձեռքի հացը ուտում ես, ոնց կա, ոնց ես նույն ամուսնու տակը պարկում, հա։ Ես դա չեմ անում։ Դե հիմա Սուսանի սեռականը թողենք մի կողմ, ում տակը պարկում էր, ինչ հաճույք ստանում էր, հետ իր գործն է։ Այնուամենայնիվ 15 օր դուք այնտեղ Սուսաննայի հետ էիք։ Այո։ Ինքը հաճույք չէր ստանում։ Նույն սենյակում ենք եղել, ինքը ինձ այդպես պատմել է խորհրդի ձևով, ես ուղղակի չգիտեմ, նման խորհուրդ չէի կարա, իրան գուցե տեղ եղավ, որ նա գնաց հետագայում Վարդանի հետ միլիցիայում բացատրություններ տալու։ Այսինքն Վարդանի շահերից էր խոսում, հա՞։ Այո, այո, դրանից հետո։ Ահա։ Սուսաննան եկել է մեր տուն, ինձ ստիպել, անգամ ինքը ինձանից շատ բորբոքված, վեր կաց, գնանք, այդ բշերը պետքա վերցնենք, պետքա հետ վերցնենք։ Ես են գնացել ենք Վարդանին տուն, ժամերով նստել ենք, խոսել ենք Վարդանին, հասկացրել, որ հետ տուր, չի տվել։ Իսկ Վարդանի կինը ինչ տեսակ էր, որ տեսակ կանանցից էր, որ ամուսնու ասած օրենք է, թե այն ու ամենայնիվ ինքն էլ էր թելադրում։ Չէ, նման ինչ-որ բաներ չեմ նկատել, ինձ իմ հանդեպ եղել է մարդկային, չեմ նկատել ինչ-որ բաներ, ասելու… Բա Սուսաննայի հանդեպ անմարդկային։ Էլի, նորից նույնը։ Պահո, ինչ բան կլինի։ Լավ, եկեք հրավիրենք այս պատմության ևս մեկ մասնակցի, ով մշտապես ձեր կողքին է եղել այս պատմությանը ուղղնուցուցնել գիտի, լրագրող Զոյա Նալբանդյանն է հայտնվում Կիսաբաց լուսամուտների տաղավարում, դիմավորենք։ Համեցեք դուք։
Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Գուցե հուզմունքից շփոթված լինելուց մեր այսօրվա հերոսուհին մոռացավ շատ կարևոր բաներ, ինչը դուք կուզեք լրացնել, և ի վերջո դուք ոնց ծանոթացաք պատմությանը, Տիկին Վարդիթերին, ու ինչի որոշեցիք ձեռքը զարկերակին պահել։ Ես Վարդիթերին 30 տարուց ավելի է ճանաչում եմ։ Ինքը նախ ես կուզենայի, որ այսօր ինքը այստեղ ոչ թե այս տհաճ պատմությունը պատմեր, այլ իր բարեմասնությունների շնորհալի լինելու մասին այստեղ խոսեինք մենք, բայց ինքը որ այս պատմության մեջ է ընկել, իր կամքից հանկարծ, ուզեցի ես էլ ճիշտ ասած, շնորհակալ եմ, շնորհքի արդյունքը մենք արդեն եթերից հետո միասին կփորձենք հաղթրացնելով։ Ես իրեն այդ պատմություններին մի դրվագի եմ ականատես եղել, նոր տարվա երեկոյան հավաքվել ենք իրենց տունը, այս Վարդան, ինչ Վարդան, մեքենայի անունով էին ասում, իր մականունը, իր ընտանիքի հետ, Մերսեդես, իսկ հայերիս դեպքում, Ներսեդերս, Բենթլի, ես չգիտեմ մի խոսքով, Վարդանը իր ընտանիքով եկավ, հյուր եկավ իրենց, Վարդիթերն էլ դե բնականից ինքը շատ հյուրասիր է, ով մտնում էր տունը անմիջապես ինքը վերեկենում հյուրասիրում բան, ինքը լավ Վարդանի ընտանիքին հրավիրեց մի խոսքով նստեցին բան, մենք դուրս եկանք, որ իրենք տեղը քիչ է այդտեղ, մի սենյակ է, մի խոսքով այդ առաջի անգամ եմ տեսել, երկրորդ անգամ Վարդիթերի հետ իրենց տանը նստած էինք, եկավ Վարդանը, արդեն այս պատմությունների հետ կապված, եկավ բարևեց, շատ իրեն շնորհքով ընդունեց Վարդիթերը, բայց ինքը նախահարցակ եղավ, ես եկել եմ ինչ պատմություններ ես հնարել, ինչ բան, այդ բոլոր պատմությունները ես էլ գիտեի, կարդում էի այդ թղթերը Վարդիթերի, ծանոթ էի պատմությանը, ինքը թե ինչ ես խառնել բոլորին իրար, ես քեզ ինչ վնաս եմ տվել, ուզեցել եմ քո մեքենան սարքեմ, քեզ լավություն անեմ, գիտես մենակ դու ես լավություն անում մարդկանց, ուրեմն որ ինքը այդպես սկսեց ճնշել Վարդիթերին այդ իր հարցերով, չէր թողնում որ ես աղջիկը խոսի, ասի ինչ է պահանջում ինքը, ինչի է ինքը եկել Վարդիթերին տուն, ես միջամտեցի, ասի, վերջապես ինչ եք ուզում, ես կնոջ մեքենան տարել եք, լրիվ դատարկել, բերել եք, հիմա ինչի եք եկել, թե եկել եմ պարզեմ, ինչի է ինքի ես պատմությունների մեջ ընկել բան, ասի, դե հիմա ասեք, մանը մեքենան ինչ, այդ վիճակով ինչի եք դուք իրեն բերել բանարել, Վարդիթերն էլ ասաց, հիմա այդ վիճակով մեքենան դուք ուզում եք վերցնել, հիմա ես ծախում եմ, վերցրեք, ինչ եմ անում այդ մեքենան, արդեն փչացած է, և այլն, և այլն, այդ մանրամասները իրենք գիտեն, ես մեքենայից գլուխ չեմ հանում։ Իսկ դուք այս դատական գործերին ինչից վիրավորված է այսօրվա մեր գլխավոր հերոսուհին, հա, և որոշել է իր կյանքի այս մուտեջերը հանրությանը սեփականություն դարձնել որպես, հա, տեղյակ էիք։ Ես տեղյակ եմ, այո, ես որովհետև ու ես ուզում էի իրեն որևէ բանով օգնեի, ասենք թերթերում հրապարակվեր այդ ամեն ինչը, բայց ավելի լավ է ես դատական աճաններում ինքը գործերը վերջացնել, ինձ թվում էր թե ճշմարտությունը պետք է հաղթանակ այստեղ, բայց տեսնում եմ որ ավելի շուտ ինքը ուժի ենթարկվեց, քան թե Վարդանը։ Հետո այս մի փոքրիկ դրվակ էլ հիշեցի այդ նույն օրվա խոսակցությունից, որ ինքը երեսով էր տալիս Վարդիթերին, թե դու ես կան լավություն ես արել ինձ, երեսով էր տալիս ընդվորում, դու հավ էր բերում մեր տունը, ուտելիք էր բերում, հյուրասիրում էր մեր բոլորին, իմ բոլոր բարեկամները գիտեմ, որ դու բոլորի մոտ ասել են, որ դու շատ լավ մարդ ես, ասի, բայց դա ինչ կապ ունի գործի հետ, հիմա ինքը ձեզ հյուրասիրել է շնորհակալության փոխարեն, եկել եք իրեն հոխորտում եք, և այդտեղ մի պատմություն էլ հիշեցի իրենց, չնայած Տիկին Վարդիթերը երևի չէր ուզենա այս մասին խոսել, բայց Վարդիթերը գործ անելու ժամանակ, այդ որ թխված պատրաստելու ժամանակ
մատանի էր, մատանին հանել, տվել է Վարդանի աղջկան, թե տնեցիներից… Չէ, պատուհանն էի դրել։ Որտեղ է, որպեսի իրեն չխանքարի այդ մատանին։ Եվ այդ մատանին այլևս իր մոտ չէր, պիտի Վարդի տերի։ Հա, ես մի օր հարցրել է իրեն, թե շատ սիրում մատանի էր, ինչի չես դնում, ասաց չեմ իմանում ինչ եղե, ու չէր ուզում ասել ինքը։ Հենց այդ ժամանակ մեկ էլ ինքը ասաց, չլինի ես մատանու պատմությունը, նորից, մեքենայի պատմությունն է, մատանի պատմության նման ես դարձնում, այդտեղ այդ տղան մեկ էլ ասաց, ինչ, բայց այդ մատանին դու իմ աղջկան չէիր նվիրել, ասաց ոչ, հանել է մատիցս, որ ինչ չխանգարի, հենց այդ պահին զանգեց աղջկան ինքը, բա ինչի ինչ չեք ասել, որ այդ մատանին ձեզ չի նվիրել։ Եղա միլիցիայի վարչությունում, նա ընտեղ խոստացել էր, որ բոլորը պետք ճիշտ է և հետ կվերադարձնի։ Այն ինչ կիչ առանչ հեռախոսազրույցի մեջ չէր խոստովանում բացարձակ Վարդանը։ Միլիցիայի վարչության տղաներ ինձ ասին, որ բոլորը հետ կվերադարձնի ու ես միջանցքում սպասում եմ, թե վերջնական երբ որտեղ պետք է այդ հարցը լուծվի, տուն չէի գնացել, Վարդանը մտավ տղաների մոտ, չգիտեմ ինչ խոսեցին, տղաներից մեկը դուրս եկա, միջանցքով մեկ, տղաներից մեկին գորած անունը չեմ հիշում, դու ճանաչում ես Ռշտունու Փեսա Վարդանին, ընտեղից պատասխանեցին, որ հա, այդ տեղից ինքը ինքնագո դուրս եկավ գնաց, ես մտածի հիմա ինչ պետք է լինի, ասեց տվեք դատարան։ Իսկ փաստաբանի ֆակտորը, երբ մենք այսօր փորձում ենք ուսումնասիրել առաջին դեմքով, հա, ինչ որ բաներ հասկանալի դարձավ, ինչ որ բաներ ոչ, ուր կորավ նախ առաջին փաստաբանը և դուք ստիպված եղաք երկրորդին վարձել, որն էլ այսօր նույնիսկ չկա այստեղ։ Առաջի փաստաբանի ես այլևս չեմ տեսել, զանգում էի տուն, կինը անկանոն պատասխաններ էր տալի, չէր հասկացում, գնացե գերեզմանոցները, չգիտեմ ուր, գերեզմանոցներում են փնտրում փաստաբանները, չգիտեմ, ինչ-որ նորմալ չէր պատասխանում, երբ ես վերակնիչ դիմեցի… Էմոյ են փաստաբանները, չգիտեմ, ես մեր փաստաբաններից հիմա կճշտեմ գերեզմանոցներում մոտավորապես ինչ կարելի հետները անել։ Հետո երկրորդ նուր է։ Երկրորդ փաստաբանին ես վարձել եմ վերակնիչ տալու համար։ Երբ եկավ դատի օրը, ես ինքն էլ գիտեր, ես էլ գիտեի, որ այդ օր դատնա, մոտեցա, որ հիշացնեմ, որ պարոն Մանսուրյան դատնա, ասեց, ես չեմ կարող գալ, ուրիշ դատալսում ունեմ, ասի, ոնց ինչպես չես կարող գալ, դատի օրը, եթե դու դատապաշտպան ես չես գալի, համաձայն ինձ ձևը սովորացրեց, որ ես դիմում գրեմ դատը տեղափոխեն ուրիշ ամսաթվով։ Իսկ այսօր նա նաև պետք է ներկա լիներ այսօր ինձ զրույցին։ Այո, այսօր է խոստվեց։ Այսօր ինչ էր պատահել։ Չեն ուզում իրանց կոլեգային դեմ դուրս գալ։ Ընդամենը։ Այո։ Շատ ավելի պարզ է բացատրությունը։ Եվ ինչքան դատարան եմ մտել, դատապաշտպան փողը վերցրել է, ամեն ինչն արել է, բայց չի եկել դատարան։ Ես է պատմությունը, մենք ոչ դատ ունենք, ոչ դատարան էր, ոչ դատավորն էր։ Եվս մեկ արճատև դատար, որից հետո կիսաբաց լուսամուտների տաղավարում մենք կփորձենք անկախ փորձագետների հետ հասկանալի իրավիճակը և իհարկե այս ճանապարհից դուրս գալու ուղի մեր փնտրենք։ Մնացեք մեզ հետ։ Հետևեք կիսաբաց լուսամուտներին համացանցում, միացեք մեր խմբերին ու պաշտոնական էջերին համաշխարհային սարդոստայնի հեղինակավոր կայքերում, գտեք ու միացեք մեզ YouTube-ում, Twitter-ում, Facebook-ում։ Հայկական հեռուստատեսության Թիվ 1 Talk Show-ն շարունակում է իր ընթացքը եթերում, ամբողջ շնորհալին շարունակում ենք բացահայտումները։ Փորձառու հրաշակագործ Վարդիթեր Մուրադյանի համար ճակատագրական դարձավ թերթում իր էլեկտրական հարիճը վաճառելու մասին հայտարարությունը, որով փորձառու հրաշակագործն ընդունվեց աշխատանքի։ Վարձատրվելու փոխարեն Վարդիթերը վարձատրում էր։ Մեքենան արագ դուր պետք է տանեմ սարքեմ, մտածելով ես իրան լավություն եմ անում, ինքը դերատեղ ինչ որ լաբան ուզում է։ Ինչ է կատարվում Վարդիթերի շուրջը, ով է 15 օր փակի տակ պահել ու աշխատացրել նրան։ Ինչ որ եղել էր մեկի տանը,
որ օգնել է նրան գործրատ լավությունը բատությունով է փոխանցել ու պատճառով է նա իրեն անբախտ համարում։ Ինչ ճակատագիր ունեցավ նրա ԳԱԶ 24 մակնիշի ավտոմեքենան։ Ամեն ինչը բոլորը քնդացած, ոչինչ կա մեջ եւ օգտագործած, վերևը հարվածած այդ վիճակով բերել հետատվել։ Եվ վերջապես, ով է այս պատմության որսն ու որսորդը, անբախտ շնորհալին, բոլոր մանրամասները կիսաբաց լուսամուտներից ներս։ Այսօր մեզ հետ են նաև տաղավարում երկու դեմքով իրավաբաններ՝ Էդգար Բադեմյանը եւ իհարկե Արսեն Մանուկյանը։ Պարոն Մանուկյան, պարոն Բադեմյան, իմ համար ամենայն դեպս ամենազարմանալին իրավաբանների պահվածքի մեջ, որ կինը պատասխանում է, փնտրեք նրան գերեզմանոցում, թե ներսում ինչ որ կոնկրետ բաներով են զբաղված, թե սա ուղղակի այս տարբերակի համար էր գերեզմանոցում փնտրելը։ Ես ձեզ հետ միասին, հրաշ ջան, լսում եի միայն եւ տրամաբանորեն ուղղակի փորձում եմ ենթադրել, որ խոսքը գնում է այն մասին, որ երևի թե տվյալ փաստաբանը մահացել է այդ ժամանակ եւ կինը ուղղակի մահացել է, զայրացած։ Իսկ ինչ էր անունը, կարո՞ղ եք ասել։ Ֆրունզե Խալաչյանը իրոք մահացել է երևի մոտ 1 կամ 2 տարի ամենաշատ առաջ, երևի 1։ Հա, ես այդպես էլ պատկերացրեցի, որ մահվան մասին։ Երևի քինը շատ է սիրել, որ որոշել է գերեզմանը ուղարկել։ Բայց նորմալ պատասխանեմ, որ մահացած է, մահացածից։ Ես դեզ այն սպասում եմ այս կնոջ կոնկրետ խորհրդատվություն, հա, ինչ կարելի է անել, եթե կան արդեն երկու դատական աճաններին դիմելու փաստ, մեկի որոշումը կոնկրետ եւ երկրորդն էլ վերակնիչն է, ում տիկինը դիմել է։ Նախ ասեմ, որ որոշակի աբսուրդային երևույթ է, առաջին տպավորությունից ելնելով եմ ասում, քանի որ ակնհայտ կան տիկնոջ պատմածում, ակնհայտ կան քրեական հանցագործության հատկանիշներ, դուք նաև ձեր ելույթում շեշտեցիք, այսպես հպանցիք, որ այո, ճորտացվել է կինը, ստերկացվել է, սա սովորական տրաֆիկինգ է։ Այո, որը նախատեսված է քրեական օրենսգրքով որպես պատժելի արարք, եւ եթե իրականում ինչպես տիկին Վարդուին ասաց, որ կա մի քննիչ, որը այդպիսի հատկանիշների առկայության պայմաններում խորհուրդ է տվել դիմել քաղաքացիական իրավական բնույթի հայցով դատարան, չգիտեմ, այդ քննիչին ուղղակի պետք է ամենախիստ պատասխանատվությանը ենթարկել։ Լավ, եկեք ցենս պայմանենք, դուք մեքենա ունեք։ Այո։ Ես օրինակ երբ որ տանում եմ մեքենաս, ներերություն ժողովրդական լեզվով արտահայտում, դզող փչողի կամ խադավիկի մոտ, ինչ իրավաբանականի մասն է խոսքը։ Գնում եք ասում եք խադավիկին, դե ստորագրի, որ ես մեքենան մոտդ եմ բերել։ Ահա դու մեքենա ունես, դու խադավիկին ստորագրել տվել ես։ Բայց դա այդքան երկար չի տևում։ Խադավիկին բնականաբար ոչինչ ստորագրել չեմ տալիս, բայց երբեքե ոչ մի այդ մեր ասած խադավիկը չի գալիս ինձ ասում, գիտես մեքենատ դուր տանեմ սարքեմ։ Կամ դուր մեքենատ խմորեղենի մեքենա պատրաստեմ։ Հետո այդքան երկար չեն թողնում էլի, եթե բանը հասնում է այդքան երկարատև եւ արդեն կինը երբ որ առաջի կասկածները ունեցել է, որ դա այսինքն վեր խափելու է։ Բոլորը զարմանում են, տիկին Վարդիտեր, որ դուք 2.5 տարի կարողացել եք սպասել։ 7 տարիս։ Ես չի տվել եւ տվելա միլիցիայի միջամտությամբ։ Կարելի է հարց։ Խնդրեմ ան։ Ես այս ամբողջ պատմությունը լսում եի ու ինձ հետաքրքիր դարձավ։ Այդ դուք ասացեք, որ երկու շաբաթ հետո արդեն ոստիկանության ուղեկցությամբ հրշեջ մեքենայով, հա, ինչպես հասկացանք, պատոհանից մտել են տիկին Վարդիթերի բնակարան, ճիշտ է։ Երկու շաբաթ հետո։ Բայց ես որքանով տեղյակ եմ, երրորդ օրը լրանալուց հետո, հա, 72 ժամը լրանալուց հետո անհայտ կորածի դեպքում, երբ որ դիմում են ոստիկանություն, առաջինը ինչ են անում, տուն են մտնում։ Դիմել են արդյոք 72 ժամ հետո։ Դիմել են, քրոջից տղան գնացել է կենտրոնի միլիցիա, թույլտվություն վերցրել, որ մտնի բնակարան։ Եվ թույլտվությունը ստացել են ամենը երկու բնակարան։ Ինձ համար դա ինչ-որ աննորմալ երևույթ է, կներեք։ Լավ, եթե դες ամենտեղ փնտրում էին, հա, դες մորգերում են, ինչպես դուք եք ասում, նույնիսկ փորձել։ Աշխատանքի վայրում ամենակարևորը Նուբարաշեն չէին ասել։ Իրանք չեն իմացել։ Չգիտեին որտեղ էիք աշխատում։ Չեն իմացել։
Ես միտք չեմ ունեցել 15 օր մնալու, երեկոյան կգամ, ինձ կզանգեն կոսեն։ Լավ, բնականաբար այդ ամեն ինչը հասկանալի է, որ ոչ ոք չի իմացել, որ դուք աշխատում եք, չեն իմացել։ Բարեկամների մոտ փնտրել են, չեն գտել, ծանոթների մոտ փնտրել են, չեն գտել, հարևանների մոտ չեն գտել, եւ անհանգստություն ու պետք է սպասել երկու շաբաթ, որ պիսի բայց բավականին օրերն անցել են, նոր նրանք կտրուկ քայլերի են դիմել, որ ես չեմ երևացել, հենց երկու շաբաթը չեն հաշվել նրանք։ Ես ուզում եմ նշել, որ տիկինը զոհնա իր չափից դուրս վստահության ընդ որում անհիմն, ես ոչ թե ուզում եմ մեղադրանք ներկայացնել, ուղղակի ես իմ կոլեգայի հետ միանգամայն համաձայնեմ, այստեղ պիտի ինքը ավելի ակտիվ քայլեր ձեռնարկեր, որ ինքը չի արել։ Ըստ էության ինքը պահանջում է գումար, որ ես համոզված եմ որևէ ձևով չի փաստաթղթավորվել, իսկ ոչ մի դատարան չէր կարող նման հայցապահանջը բավարարել, ուղղակի բանավոր պնդումների վրա, որ իրան վնաս են պատճառել։ Բայց այսպես բաներ, որ տեսնում ենք, պետք է երևի թե մի քիչ ավելի վերելուցենք, փորձենք այդ վստահությունը հիմնավոր դառնա, գոնե ասենք առնվազն այդ մարդկանց շատ ավելի լավ ճանաչենք, իմանանք, որ վստահելի են, էլի։ Հասկանում եմ իր վրթովմունքը, որ ինքը ասում է դատարանները չեն պաշտպանել իրեն, բայց այդ նույն հաջողությամբ ասենք մեքենան կարող էին դուրս թողնել իր մեքենան, ասենք մեկը գար գողանար, ոստիկանությունից ասենք ինչի, ոստիկան չէիք դրել, որ մեր մեքենան չգողանա։ Ուղղակի ինքը իր գույքի հետ այնքան անզգուշավարվել, այնքան ասենք սենց վստահել անսահման այդ վարդանին, չունենալով դրա հիմքերը, հետագայում էլ եւ դրա համար չստեղծելով որևէ իրավական հիմքեր փաստաթղթել, որ դատարան այս պահին չի կարողանում ուղղակի իրան օգտակար լինել։ Իրականում ի՞նչ փաստարկներ եք տիկին վարդիթեր ներկայացրել։ Բոլոր կետերը, որը ես նշել եմ, ինքը չի հրաժարվել, ունի դրա բացատրությունները, ճիշտ է, մի քիչ օգուտ իրան, որտեվ ես իմ մինիմում պահանջներն եմ ներկայացրել։ Այսինքն 15 օր ձեզ պահելով աշխատավայրում, բացատրությունը դրա ո՞րն էր իօգուտ իրեն։ Ինքը բացատրում է, որ ես իմ ցանկությամբ եմ մնացել։ Նոն, կյանքի համը երբեմն դառն է լինում, ինչպես հասկանում եմ, այս դեպքում մի քաղցր բան, ինչի անունն է հուշակեղեն, դառը եղավ դրա պատրաստողի համար, դու ինչ մեկնաբանություններ կտաս։ Ինձ այստեղ ավելի շատ հուզում է ոչ թե մեքենայի հարցը, այլ որ մարդուն կարող են մեր օրերում 15 օր փակի տակ պահեն, եւ մեր փաստաբանները ինչ կասեն այս առիթը, ոչ թե որպես մեքենայի։ Ուղղակի տրաֆիկինգի հատկանիշներն են առկա, եւ ազատությունից ապօրինի զրկելու Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 132 եւ 133 հոդվածների հատկանիշները, ըստ տիկնոջ հայտարարության, իհարկե դրանք իրավական գնահատման մեկ անգամ եւս անհրաժեշտություն ունեն, ուղղակի։ Բայց դա ոնց կարելի ապացուցել, օրինակ տիկին Վարդիթենն ասում է, ես չեմ ուզել առանց իմ ցանկության եղել դա, այսինքն ինձ փակի տակ են պահել։ Վարդանն էլ հակառակ կողմից է ասում, որ իր ցանկությամբ է եղել եւ պահել են։ Իրականում այստեղ ինչ ապացույց պիտի լինի։ Ես չեմ հասկանում ուղղակի։ Մանավանդ եթե Սուսանան այն տիկին է, որի հետ եղել եք այնտեղ, տիկին Վարդիթեր, այժմ միասին ենք եղել։ Այժմ Վարդանի կողքն է կանգնած եւ ցուցմունք է տալիս։ Միասին ենք եղել։ Իօգուտ Վարդանի։ Դիմել եմ նախագահին, բուրի շտաբի կողմից քննվելագործը եւ ինձ հայտնել են, որ դուք լրիվ իրավացի եք ձեր պահանջներում, ճիշտ եք, բայց ես դատարան դիմել չեմ կարող, նա ունի լավ հովանավորներ, որի արդյունքը ես տեսել եմ։ Շնորհակալ եմ։ Մեզ ընդամենը մի ժամանակ տրամադրել սրան, որպեսզի, ինչպես ասում են, հարցը մի քիչ եփի եւ տեսնենք, թե Վարդանը եւ օրինապահ մարմիններն այս եթերից հետո ինչ արձագանք կտան։ Շնորհակալություն բոլորին ուշադրության համար, շնորհակալություն ձեզ տիկին Վարդիթեր համարձակության համար եւ իհարկե շնորհակալ եմ ձեր ընկերուհու կողքին լինելու մեր մնացած հյուրերից։ Բոլորին էլ շնորհակալ եմ ուշադրության համար։ Հայկական հեռուստատեսության TV1 Talk Show-ն այսօր էլ ավարտեց իր ընթացքը ATV-ի եթերում։ Եթե դուք էլ ունեք հարցեր, որոնց պատասխաններ եք փնտրում, մենք կանենք ձեզ հետ դա միասին 49 33 17 093 կամ 096 կոդերով։ Այսօր այսքան, առողջ ու երջանիկ եղեք, մենք դեռ կհանդիպենք, ցտեսություն։